Այնպես չի, որ մեր համաճարակաբանները կամ մենք չենք կարծում, որ տեստավորման քանակը պետք է ավելացնել, եւ այնպես էլ չի, որ այն չի ավելացել, եւ ավելին այնպես էլ չի, որ մենք շատ հեռու ենք մեր գործընկերոջ նշած օրական 3000 տեստ թվից, մենք արդեն հեշտությամբ, չակերտներով եմ ասում հեշտությամբ, իրականացնում ենք օրական 2500 տեստ, ինչը մոտ ապագայում իհարկե կմեծանա, եւ մենք կանխատեսում ենք, որ 1-2 ու մաքսիմում 3 շաբաթվա ընթացքում հզորությունների մեծացմանը զուգընթաց մենք միայն մեր լաբորատորիաներում, այսինքն պետական պատվերի շրջանակներում իրականացվող տեստավորումների քանակը կհասցնենք ներուժը մոտ արդեն 3000-ի, եւ դրան զուգահեռ աշխատող մասնավոր լաբորատորիաների տեստավորման թվերն էլ գումարած հնարավոր է օրական ունենանք մոտ 4000 տեստ, սակայն տեստավորումը ինքնին պետք է հիշենք, որ ընդամենը միջոց է հայտնաբերելու քաղաքացիներին երկու նպատակով՝ մեկուսացնելու թեթև ձևերը եւ նրանց կոնտակտավորներին եւ բուժելու։ Բուժական առումով ես կարող եմ վստահեցնել, որ որևէ մեկը դուրս չի մնում, այսինքն բոլոր ցուցում ունեցող, հետեւաբար բուժման կարիք ունեցող քաղաքացիները տեստավորում են։ Մենք բաց ունենք ավելի շատ ասիմպտոմ դեպքերի հայտնաբերելու, որը այո, մեր ծավալների մեծացմանը զուգընթաց կկատարվի, եւ ես ուզում եմ հիշեցնել, որ կարծես թե սովորական է դառել օրինակ 2000 եւ ավելի տեստ անելը, բայց օրինակ մի տարի առաջ Հայաստանում 1 ամսում նույնիսկ 2000 PCR հետազոտություն չի արվել, այսինքն այս ամեն ինչը ձևավորվել եւ մեծացվել է։ Մենք ամենասկզբում օրական 200-300 երբ որ անում էինք, դա համարում էինք մի ահռելի մեծ թիվ, հիմա 2500-ը սովորական է դարձել մեր համար, եւ մենք ակնկալում ենք ավելի շատ անել, ինչը իհարկե կանենք, իսկ դժվարությունները տարատեսակ են, սկսած մարդկային ռեսուրսներից, որտեղ ՊՇՌ տեստավորումը ինքնին շատ բարդ գիտական, նույնիսկ կարելի ասել, դա մի գիտություն է, մի ՊՇՌ տեստավորում անելը, եւ ոչ թե պարզապես մեխանիկական գործողությունների հաջորդականություն, եւ պահանջում է բարձր որակավորում ունեցող մասնագետներ, որոնք հիմա պարզապես ազատ չկան, մենք պատրաստում ենք զրոյից, կարելի այսպես ասել, կրթում ենք, օրինակ կենսաբաներին ենք կրթում, միկրոբիոլոգներին, միկրոկենսաբաններին, տարբեր մասնագետներին վերապատրաստում ենք որպես ՊՇՌ անող մասնագետներ, ու հենց հիմա ինտենսիվ գնում են այդ վերապատրաստումները, նաև գնման պրոցեսներն են ինտենսիվ գնում, նոր ՊՇՌ սարքեր, լամինար պահարաններ, որոնք անհրաժեշտ են կենսաանվտանգության համար, այսինքն ինքնին ՊՇՌ տեստավորումը այնքան բարդ գործընթաց է, որ որպեսզի եթե դու ուզում ես ունենալ լավ որակյալ հավաստի արդյունքներով լաբորատորիա, ապա պետք է հսկայական ջանքեր գործադրես, ինչը եւ արվում է, եւ մենք տեսնելով աճը շարունակում ենք այն, իմ ասած թվերին հասնելու ակնկալիքով մոտ ապագայում նաեւ կետեր ենք ավելացնելու 2 նոր, 3 նոր կարելի ասել, Իջևանում, Մարտունիում եւ մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, եւ եւս մեկն էլ ասելու հետ մեկտեղ հիշում եմ, եւ Արաբկի բժշկական կենտրոնում, այսինքն 4 նոր լաբորատորիա ենք բացելու։